Սիրիայի հարձակումակի հատուկ բանակգնաց Ստաֆան դե Միստուրան հրապարակել է Ժնևում անցկացված ապրիլյան միջսիրիական բանակցությունների վերաբերյալ ամփոփիչ փաստաթուղթը։ Դիվանագետը նշել է, որ հաշվի են առնվել Սիրիայում անցումային կառավարության հարցով բոլոր մասնակիցների ընդհանուր դիրքորոշումը։ Ըստ բանակգնացի, բանակցությունների կողմերը միասնական դիրքորոշում ունեն անցումային կառավարության կազմի հարցում։ Բոլորը համաձայն են, որ այնտեղ պետք է ներառել երկրի գործող ղեկավարության անդամներին, ընդդիմության ներկայացուցիչներին ու առանձին անձանց։ Սիրիայի անցումային կառավարությունը պետք է նաև պատասխանատու լինի Սիրիայի անկախության, միասնության ու տարածքային ամբողջականության պահպանման համար։ Բանակցող կողմերն ընդունել են, որ Սիրիայի նոր սահմանադրությունը պետք է ընդունվի համընդհանուր հանրաքվեով, դրանից հետո միայն հնարավոր է ապահովել ազատ և արդար ընտրությունների անցկացում։ Իսկ Սիրիայից ստացված լուրերից տեղեկանում ենք, որ Հալեպը դարձյալ ինտենսիվ ռմբակոծության տակ է հայտնվել։ Քաղաքի բնակելի թաղամասերի ավիահարվածների տիրախ է դարձել նաև ԱԿԿ-ց հիվանդանոցը։ Բժիշկներ առանց սահմանների միջազգային կազմակերպությունը հայտնել է, որ հիվանդանոցի ավերման հետևանքով 14 մարդ է զոհվել, այդ թվում 3 բժիշկ։ Զոհերի տիպը կարող է ավելանալ, 28 մարդ համարվում է անհետ կորած։ Հալեպում հրթիռակության տիրախ է դարձել նաև քրիստոնեա բնակ Ազիզիեմ թաղամասը, ինչի հետևանքով կա 4 զոհ և 25 վիրավոր։ Կարմիր խաչի միջազգային կազմակերպությունը ահազանգել է, որ Հալեպը մարդասիրական աղետի եզրին է։ Բնակիչներն ամիսներով մնում են առանց ջրի և էլեկտրականության։ Հազարավոր քաղաքացիներ լքել են իրենց տները և ապրում են շփման գծի մոտ։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն էլ հայտարարել է, որ ռուսական զինուժի աջակցությամբ սիրիական բանակին հաջողվել է ազատագրել 500 բնակավայր և 10,000 քառակուսի կիլոմետր տարածք։ Միաժամանակ Սիրիայի իշխանությունը մտահոգություն է հայտնել երկիր ամերիկացի 150 զինվորականների ժամանման հարցով։ Դամասկոսը դա գնահատել է վտանգավոր ներխուժում և սիրիական ինքնիշխանության խախտում։ Մարիամ Խիտարյան, Առաջին ալիքը։